Սիրելի ժողովուրդ, մենք այսօր հավաքվել ենք այստեղ, որովհետև այստեղ է գտնվում Հայաստանի հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանը։ Բայց այստեղ չի այն վայրը, որտեղ ինքը պետք է գտնվի ընդհանրապես։ Նա պետք է գտնվի Հանրապետության հրապարակում, կառավարական թիվ 1 շենք հասցեում։ Որովհետև իր այնտեղ գտնվելն է, որ խաղաղություն է բերելու մեր պետությանն ու ժողովրդին։ Իր այնտեղ գտնվել է, որ բարօրություն է բերելու մեր ժողովրդին, հաջողություններ է բերելու մեր ժողովրդին։ Ի վերջո, հնարավոր չի կասեցնել ժողովրդի ուժը, երբ որ գետը վարար իր հունով հոսում է, հնարավոր է դրա դիմաց ամբարտակ դնել, արհեստական մի շինություն։ Դրանից այդ գետը լճի է վերածվում, ծովի է վերածվում, բայց գետի հունը դրանից չի փոխվում։ Այդ վարար ծովից ոռոգվում են դաշտեր, ոռոգվում են այգիներ, բարություն, հաջողություն է բերում։ Սամվել Կարապետյանի առջև դրված այս արգելքը միայն մեզ ավելի մեծ բազմության է վերածելու։ Մեր ժողովրդի ուժը բարությամբ տարածվելու է ամբողջ երկրով, վարարելու է մեր երկիրը խաղաղությամբ և հաջողություններով։ Սա է Սամվել Կարապետյանի իշխանության գալու նպատակը։ Սա է այս փոփոխության իրական նպատակը։ Մենք լսեցինք նրա ուղերձը Ազատության հրապարակում։ Ցավոք մենք հնարավորություն չունեինք լսել նրա կենդանի խոսքը և միայն ուղերձը լսեցինք։ Բայց ինչ էր ասում ինքը, որ իր տարիների ընթացքում ստեղծածը ինքը հանձնում է իր զավակներին, իսկ ինքը հանձնվում է մեր ժողովրդին։ Եվ այն հաջողությունները, որը ինքը ստեղծել է տարիների ընթացքում, օտար միջավայրում, պատկերացրեք ինչ հաջողություններ ինքը կարող է ստեղծել սեփական երկրում, սեփական երկրի ժողովրդից ստացած ուժով, ժողովրդի տված իշխանությամբ։ Ընդամենը պետք է ապրել այդ օրերը և տեսնել այդ հաջողությունը, որին մի քանի օր է մնացել։ Ի վերջո ոչ մի իշխանություն հարատև չի։ Մենք տեսանք մի քանի օր առաջ 16 տարվա իշխանությունը Հունգարիայում, ընդամենը փոխվեց մեկ օրում ժողովրդի կամքով, և այդ փոփոխությունը լինելու է նաև Հայաստանում, և Հայաստանի հաջորդ վարչապետը